Մարև ձեզ, պարոն Ջերմյան, մենք ձեզ հետ հարցազրույցի փուլը, պետք է խնդրենք ձեզ ներկայացնել համառոտ ձեր գործունեությունը, հատկապես ուշադրություն դարձնելով մասնագիտական փորձառությանը, մասնագիտական հեղինակությանը, այն չափորոշիչներին, որոնք գնահատման ենթակա չափորոշիչները, որպեսզի մենք կարողանանք կրային օրագրել ձեր այստեղ ապանեկի բովանդակության հիման վրա պարլամա պատասխան գնահատում է, և այնուհետև կանցնենք հարցերին պատասխաններին և վերջում լեզվայնացության ստուգման փուլը։ Խնդրեմ 10 րոպե ժամանակին։ 1997 թվականի ընդգրկում Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը, ավարտելով այն 2001 թվականին, ընդգրկել եմ նույն ֆակուլտետի մագիստրատուրան, որը գերեզմանությամբ ավարտել եմ 2003 թվականին։ Մագիստրատուրայում կենտրոնացել եմ միջազգային հանրային իրավունքի ուսումնասիրության վրա և պաշտպանել մագիստրոսական թեզ պետության իմունիտետը օտարերկրյա յուրիսդիկցիայի թեմայով։ 2003 թվականին ընդունվել եմ Հայաստանի Հանրապետության Պետական Կառավարման Ակադեմիայի աստիճան կուրան իրավագիտության ֆակուլտետ իրավագիտության ամբիոնի և իրավագիտական ուսումնասիրություն եմ կատարել Եվրոպական Միության իրավունքի բնագավառում։ Ատենախոսությունս թեման եղել է Եվրոպական խորհրդարանի կարգավիճակը իշխանությունների տարանջատման դեպի պետական համակարգում և 2006 թվականին պաշտպանել եմ գիտական թեզ ստանալով իրավաբանական գիտությունների տեխնատուրի գիտական աստիճան։ Ասպիրանտուրայի ուսանող տարիներին մեծ ուշադրություն եմ դարձրել այս պայմանավորված գիտական ուսումնասիրության առարկայով Եվրոպական Միության և պետական համակարգում սուբսիդիարության սկզբունքի դրսևորմանը, որը միգուցե մենք արդյունքներ ունենք, թե ինչպես այս սկզբունքն է դրսևորվում մարդկանց Եվրոպական կոնվենցիայի վերահսկողական համակարգում։ 2006 թվականի ասպիրանտուրան ավարտելուց հետո մեկնել եմ Միացյալ Նահանգներ, այսինքն ընդունվել եմ Indiana Policy համալսարանի իրավաբանական ֆակուլտետը և հանդիսացել եմ միջազգային հանրային իրավունքի և համեմատական իրավունքի կենտրոնի ուսանող։ Կրկին դասընթացների հիմնական կոնսենտրացիան եղել է միջազգային հանրային իրավունքը, համեմատական իրավունքը և Եվրոպական Միության իրավունքը և պաշտպանել եմ մագիստրոսական ատենախոսություն, Եվրոպական նոր հարևանության քաղաքականությունը, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության նկատմամբ մասնավորապես քննարկվել են ինստիտուցիոնալ և իրավական բնույթի հարցեր։ Շարունակում ակադեմիական փորձառությունը 2012 թվականին ընդունվել եմ Հարվարդի համալսարանի պետական կառավարման դպրոցը և ստացել եմ պետական կառավարման և հանրային քաղաքականության մագիստրոսի աստիճան։ Սակայն, քանի որ Հարվարդի համալսարանը հնարավորություն է տալիս նաև ուսումնական դասընթացներ դրսել Հարվարդի համալսարանի տարբեր դպրոցներում, ես դասընթացներ դրսել նաև Հարվարդի համալսարանի իրավաբանական դպրոցում, ինչպես նաև բիզնես դպրոցում, մասնավորապես իրավաբանական դպրոցում ուսումնասիրել եմ բիզնեսի և մարդկանց դասընթացը, որը վերաբերում էր կորպորատիվ սոցիալական պատասխանատվությանը կրանսնացիոնալ ընկերությունների։ Աշխատանքային գործունեության վերաբերյալ այն սկսել եմ 2001 թվականին, այսինքն Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետ ավարտելուց անմիջապես հետո հարցազրույց եմ անցել տնտեսական գործերով վերաբերյալ դատարան նախագահ Պարունակյանի մոտ և ընդունվել եմ աշխատանքի սկզբում որպես հրաուտնականի կարգավիճակում, այնուհետև որպես գրասենյակի պետ։ Աշխատել եմ մինչև 2008 թվականը, որից հետո աշխատանքի եմ անցել մասնավոր ընկերությունում, ներկայացուցիչներ իրականացրել քաղաքացիական գործերով առավելապես։ Ամերիկայի Միացյալ Նահանգների վերադառնալուց հետո աշխատանքի եմ անցել Հայաստանի Հանրապետության դատախազության դպրոցում, որպես քրեական իրավունքի կրիմինալիստիկայում անդամ վարիչ, աշխատել եմ շատ կարճ ժամանակահատվածում, որից հետո աշխատանք եմ տեղափոխվել Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարություն, որպես մարդկանց եվրոպական դատարանի հետ կապերի վարչության հետ։ Այդ ժամանակահատվածում Եվրոպայի խորհրդի կողմից հայտարարվեց միջկառավարական մրցույթ Հայաստանի Հանրապետության, Վրաստանի և Ադրբեջանի միջև, Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ներկայացված ին տեխնատությունը։ Այդ մրցույթի արդյունքներով ես ճանաչվեցի հաղթող և աշխատանքի մեկնեցի Ստրասբուրգ, մասնավորապես մոնիտորինգի դեպարտամենտի, մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռների կատարման դեպարտամենտում։ Այդ ընթացքում ես զբաղվել եմ մի շարք պետություններում, մասնավորապես Ֆինլանդիայում, Շվեդիայում, Մալթայում, Սլովակիայում, սկզբնական շրջանում նաև Հայաստանի Հանրապետության վերաբերյալ գործերով և երկու կարևոր գործերով Հայաստանի դեմ, մասնավորապես պիլոտային
գործերով, այս գործերով մարդկանց եվրոպական դատարանի վճիռների կատարմամբ։ Ուշադրություն ենք հասցրել կոտասխաններին,
ապա 2005 թվականի փոփոխությունների հիմքում համագրվեց իրավունքի գերակայության սկզբունքը։ Եվ իրավունքի գերակայության սկզբունքի կարևորագույն փաստաթուղթներից մեկն է հանդիսանում այս մարդու առանձնապատկությունը։ Սա համագրված է բոլոր միջազգային փաստաթուղթերում։ Ես կարող եմ դրանք թվարկել, բայց ես դրանց մասին շատ եմ խոսել։ Հիմա կարող եք համարել, որ եթե մարդ չունի առանձնապատկություն, չունի նաև պատիվ։ Դա հնարավոր է։ Ես չեմ ասում ձեր հարցի իմաստը, պարոն Ոսկանյան։ Այդ կոնվենցիայի 6-րդ հոդվածի լուսին ներքո խնդրում եմ ներկայացնել ձեր պատկերացումները անկողմնակալ դատարան, անկախ անաչառ դատավոր, ինքնաբացատրի հիմքեր։ Ես ներողություն եմ խնդրում, պարոն Ակրտունյան, ձեր հարցը ճիշտ մտածել, որովհետև շարունակում եմ մտածել պարոն Կոստայանի հարցի վերաբերյալ, բայց եթե խնդրի, ինչպես։ Այո, 6-րդ հոդվածի կոնվենցիայի լուսի ներքո։ Այն թուրքերը, որոնք կայսրություն ունեին փոքր Ասիայում, դրանք տեղափոխվեցին, այսինքն հարձակվեցին Եվրոպայի վրա և հարձակվեցին իրենց կայսրությունը մոտավորապես 40 տարի և հատկապես Բալկանյան թերակազմում, և Կոստանդնուպոլիսը նույնպես շրջափակվել էր և հանդիսանում է տվյալ կայսրության, վերածվել տվյալ կայսրության մայրաքաղաքի, իսկ Տրապիզոնը և Տրապիզոնը որպես ծովային մայրաքաղաք, որը երկիրապահվում դեպի Էգեյան ծով։ Ամիս ամսապուլը բերեք, ներկացրեք անձնագյուղով։